Ձեզ, սիրելի ծնողներ և աշակերտներ, սկսելու ենք հեռավար ուսուցումը Արաքսի Զորիկ Ավետիսյանի անվան միջնակարգ դպրոց, երկրորդ դասարան, մաթեմատիկա առարկա։ Դասը բացատրելու եմ, վարժությունն է մեր մոտ այսօր տնային աշխատանք 523-ը, կատարելու ենք գործողությունների կատարման կարգը։ Գործողությունների կատարման կարգը ինչպես են կատարում, դուք արդեն ծանոթ եք, սիրելի երեխաներ, որ նախ պետք է կատարել բազմապատկման ու բաժանման, ապա գումարման և հանման գործողությունը։ Եթե ունենք գումարում և հանում, պետք է կատարենք գրված հերթականությամբ, իսկ եթե ունենք բազմապատկում և բաժանում, նույնպես պետք է կատարենք գրված հերթականությամբ։ Եթե ունենք փակագծեր, առաջարկում եմ, որ առաջինը կատարենք փակագծերի միջի եղած գործողությունները, որից հետո նոր կանցնենք գումարման, հանման կամ բաժանման և բազմապատկման գործողությանը։ Օրինակ, վարժություն 532։ Ա։ Ունենք 24 հանած, բացում ենք փակագիծը, 40 հանած 40։ Հավասար է։ Հիշենք, որ գործողությունները կատարելուց նախ նշում ենք գործողությունների կատարման հերթականությունը։ Հիշենք, որ եթե ունենք փակագծեր, ապա փակագծերի միջի եղած գործողությունը կատարում ենք առաջինը, փակագծերից դուրս գտնվողը կատարում ենք երկրորդը, անկախ նրանից բաժանում է, թե բազմապատկում է։ Գրում ենք հարցերի միջոցով։ Առաջին հարց, ինչպես ասեցինք, կատարում ենք սկզբից փակագծերի միջինը, այսինքն 40-ից կհանենք 40, որը հավասար կլինի մեզ մոտ 0-ի։ Երկրորդ հարցով արդեն կկատարենք մեր փակագծերից դուրս գտնվող գործողությունը, այսինքն 24-ից կհանենք 0, հավասար կլինի 24։ Պատասխանը կգրենք վերևում։ Նույն հերթականությամբ կատարում ենք ամբողջ մեզ հանձնարարված տնային աշխատանքը։